Այո, կողնորոշվել եմ։ Եվ ընտրելու եմ պարոն Հայկյան Հակին։ Ես Հայկյանն եմ նախընտրում։ Հայկյանը իմ աշակերտն է եղել։ Նրա հայրը իմ աշխատանքային ընկերն է եղել, մեր դպրոցում համատեղ երկար աշխատել ենք։ Նրա երեխաները հիմա իմ աշակերտներն են այստեղ։ Եվ որպես շատ կարգին տղա, տեսեք, ես մյուս թեկնածուի մասին ասելիք չունեմ, բան չունեմ։ Ես միշտ խոսում եմ իմ նախընտրածի մասին։ Ընկեր Հակյանը ավանդապաշտ ընտանիքից դուրս եկած դաստիարակված անձնավորություն է, որի հետ կարող ես ցանկացած հարցով մոտենալ, դիմել ու անպայման ստանալ պատասխանը։ Իհարկե դրական։ Հակյան Հակին շատ լավ ծրագրեր ունի, պետք է ճանապարհները լուսավորի, ժամը 4-ին հելում ենք, մենք մաքրելու ու մութալնում, հիմա պիտի ճանապարհանի, լուսավորի, մեկնել, մենք հին շենքերն ենք ապրում, կրիչները պիտի վերանորոգի, Հակին լավ բաներ պիտի անի։ Մենք ընտրում ենք Հայկյան Հայկին, հուսով ենք, որ մեր սպասելիքները կարդարացնի։ Հայկյանին, ստեղի տղա ինքը մացար, մեր հետ մեծացեր ինքը։ Հայկյան Հայկ, ինչու՞։ Պաճառները շատ են, առաջի հերթին կրթվածության աստիճանը, խելացիությունը, մարդկային շատ հատկանիշներ ունի, ուրիշ, որ շփվելու ընթացքում ավացահայտվում։ Հայկյան Հայկին, ինչու՞, նախ առաջ հերթին դասընկերն է, երկրորդ հերթին խելոք, կրթված, որպես քաղաքի տղա։ Իսկ դու՞։ Որպես ասենք քաղաքացի, ինքը ստեղի ասենք այս հոգսերը, դժվարությունները ավելի լավ գիտի, ինքը գիտի որտեղից սկսի, նրա համար մենք ընտրում ենք իրան, որ ինքը բոլոր հարցերը կարողանա լուծել։ Կողմնորոշվել եմ և շատ լավ եմ կողմնորոշվել, ես իմ ձայնը տալու եմ պարոն Հակյանի։ Կարճ ասած, մարդ մեծատառով, որը մտահոգված է իր քաղաքի, իր շրջապատի ամեն մեկի հանդեպ ցուցաբերելով մեծագույն հարգանք և ընդհանրապես նման բաների նկատի ունենալով նախընտրում եմ իմ ձայնը տալ պարոն Հակյանին, մտածելով, որ քաղաքը կբերի բարեկարգ վիճակի, իրոք քաղաք Արարատ քաղաքի բնակիչը իրեն կզգա որպես քաղաքի բնակիչ և ոչ թե արհամարված մի անձնավորություն, և չգիտեմ էլի, ես իմ բոլոր հույսերը կապում եմ պարոն Հակյանի հետ։ Ընտրելու ենք պարոն Հակյանին, կողնորոշվել ենք, հա, կողնորոշվել ենք, համոզված եմ, որ բոլոր ծրագրերը մի մասը իրականացել է, մնացած մասն էլ իրականանալու է, համոզված եմ։ Չէ, չեմ էլ մտածում, թե ում կարելի է։ Հայկյան Հայկի, վերանորոգում անելու լույսերը պետք է քաշեն։ Առաջին ոչ, լսում եք տեխնազներին, կողնորոշվում ենք, արտահայտ ենք։ Ընտրելու եմ Հայկ Հակյանը։ Ինչու՞։ Իրա մեջ են տեսնում մեր ապագա քաղաքապետը, որովհետև ճանաչելով հասկանում եմ, որ ինքը կարող է մարդկանց հետ աշխատել, մարդկանց հետ հարգանքով խոսել, վերաբերվել մարդավարի, և լավ է հասկանում տնտեսությունը, քաղաքականությունը, նորմալ մարդ է, հարգանքով մարդ է, հարգում ենք, սիրում ենք, և ուզում ենք, որ անպայման ինքը նստի քաղաքապետ։ Հայկյանին պետք է ընտրեմ, նպատակասլաց է, սկզբունքային, գիտի լսել մարդկանց, ընդառաջել, և ամենակարևորը մտավորական է, և կհասկանա մեզ բոլոր հարցերում, կընդառաջի։ Հայկ Հակյանի կողմնակիցներն ենք, բավականին բանիմաց, գրագետ, գործունյա, տնտեսվար անձնավորություն։ Անշուշտ կողնորոշվել եմ և ձայնս տալու եմ պարոն Հակյանին։ Հակյանների ընտանիքը աչքի ընկնում և իրենց գրագիտությամբ և պատրաստականությամբ և մարդուն լավ դրական հատկանիշներ ունեցող մարդուն առաքինի բոլոր այդ գծերով ինքը աչքի ընկել։ Բնականաբար ընտրությունը պետք է կանգներ մեր կոլեգայի աշխատանքային ընկերոջ և նման ոշտվածություն ունեցող մարդու։ Հա, բայց գաղտնիք է։ Իմ ձայնը տալու եմ պարոն Հակյանին, որովհետև վստահ եմ, որ գործ ունենք մենք ապագա խելացի կիրթ քաղաքապետի հետ, վստահ ենք, որ մեր քաղաքը օրի ավելի կբարգավաճի, որովհետև բազմիցս տեսել ենք նրա աշխատանքը, նրա վերաբերմունքը ժողովրդի հանդեպ,
շատ ժողովրդական մարդ է, բարի համբույր, բոլորի հոգսերով ապրում է։ Իմ գաղտնիքն է դա։ Իմ ձայնը տալու եմ պարոն Հայկյանին, քանի որ վստահ եմ, որ նա քաղաքը էլ ավելի կծաղկացնի եւ մեր երեխաների ապագան վստահում եմ մեր ապագա քաղաքապետին պարոն Հայկյանին։ Հանրապետական կուսակցության առաջադրած տեխնացուին Հայկյան Հայկին։ Որտեւ ես գտնում, որ ինքը քաղաքի համար կանի այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է։ Իմ կողմնորոշումը հստակ է, ես ընտրելու եմ Հայկյան Հայկին։ Ինչու՞։ Շատ վաղուց եմ ճանաչում Հայկյան Հայկին եւ ծանոթ եմ իր աշխատանքային գործունեությանը եւ մարդկային կերպարին եւ հստակ համոզված եմ, որ իր ընտրվելուց հետո քաղաքը եւս մի քանի տարի բուրըն զարգացում կապրի, նոր շունչ կստանա։ Հայկյան Հայկյան ինչու՞։ Դե որովհետև ասենք խելացի մարդ է, ուժեղ։ Իսկ ինչ կասեք ձեր падգամավոր Արայ Գրիգորյանին։ Արայ Գրիգորյանը ես չեմ անեզակի падգամավորներից է, անեզակի մարդկանցից է, որը իսկապես մեծ ինտելեկտ ունեցող մարդ է եւ ինքը կանգնած է պարզապես ժողովրդի կողքին։ Ես մեկ ուրիշ տարածած շրջանում նման բան չեմ տեսնում։ Տեսեք, ես ուզում եմ մի հատ այսպես տարբերակում անեմ։ Արայ Գրիգորյան այն մարդկանցից է, որ կանգնած է դպրոցների կողքին, անհատ մարդկանց կողքին, տարին 2-3 անգամ օգնում է դպրոցներին, կանչում է մեզ տնօրենից, ասում է, քանի կարիքավոր երեխա ունեք, քան երեխա կարող ձերի դասագիրք տանք, նման բան ես ուրիշտե չեմ տեսնում։ Կոմբինատը, որ 10 տարուց ավելի այդ մարդկանց ձերքին է եւ այսքան, ասենք, հարստություն են տանում, ես մի անգամ չեմ տեսել, որ մի կոպեկի օգնություն ան որևէ դպրոցին։ Բայց այդ մարդիկ կանանց են մեր կողքին, կանանց են մեր ժողովրդի կողքին, ասենք, հիվանդանոցը որի վերանորոգել են ոչ թե իրենց միջոցներով, այլ իրենց անմիջական մասնակցությամբ, ասֆալտապատման աշխատանքներ են տանում, անհատ մարդկանց օգնում են, հիվանդանոցի հարցը, թաղման հարցը, չգիտեմ, այդ մարդիկ չկա մեկը, որ դիմի Գրիգորյան Արայիկին ու առանց, ասենք, ստանալու իրանց այդ ամեն ինչի հետ գնա։ Մենք պետք է նայենք նաև մեր տեխնացուի թիկունքին, ովքեր են կանգնած։ Եթե Արայիկ Գրիգորյանն է երաշխավորում, նաև շահագրգռված չնկա, Արայիկ Գրիգորյանը այնքան գործ է կատարել և դպրոցների համար, և քաղաքի համար, որ այս պաշտոնում, այս իրավիճակում շատ ավելին կարող է անել։ Շատ դաստիարակված մարդիկ են զարգացած, կրթված, ժողովրդի միջից դուրս եկած և ժողովրդի հոգսերով տարապող մարդիկ են նրանք։ Պարոն Գրիգորյանին արդեն տարիներ ճանաչում ենք, լավ մարդ, ժողովրդի մարդ։ Ցանկացած հարցում պարոն Գրիգորյանը քաղաքի գործերին մասնակցել է, աջակցել է, հովանավորել է, միայն դրականը կարող եմ ասել։ Եվ ջրամատակարարումը, գոյուղիների անցկացումը, նորացումը եւ այլն եւ այլ, եւ փողոցների բարեկարգումը, մեր շատ փողոցներ արդեն եւ լուսավորված են, եւ ասֆալտապատված են։ Ես չգիտեմ, էլի բոլոր դեպքերում մենք տեսել ենք նրա աջակցությունը։ Очень хорошо знаем их семью, знаем, насколько они имеют возможности все это делать для своего народа, ради блага учеников, ради блага горожан и ради блага нашего города. Որ արժանի է, դե ժամանակն ապացուցել, արդեն 10 տարի անց մեջ ընտրվում է падգամավոր։ Արայ Գրիգորյանը ապրում է գյուղում, գյուղացու կողքին է, տեղյակ է համարյա բոլոր հարցերին, որոնք այսօր ունի գյուղացին, քաղաքացին, այն շրջանը, որտեղից ինքը ընտրվել է падգամավոր, ընտրվում է եւ կարծում եմ դեռ գործերը, որոնք նա արել է, կշարունակվի ի նպաստ համայնքի տարածաշրջանի բնակչության։ Ցանկացած բնակավարի, կրթություն, քաղաքականություն, մշակույթ, սպորտ, չգիտեմ, բոլոր բնակավարները նրա ուշադրության կենտրոնում են, այն հարցերը, որոնք բարձրացվում են, ստանում են սպառիչ պատասխան։ Ամենքերբ փորձում են օգնել, ամենքերբ ժողովրդի կողքին են նրանք, ինչը մեր օրերում բոլորս էլ գիտենք, այդքան չի հանդիպում։ Մաթեմատիկայից հեռու արդեն, բայց 80%-ը բարգավաճման այս պահի իրենց շնորհքն է, իրենց ներդրումներն են հրաշալի,
անձինք։ Շատ լավ կլներ, որ բոլորը այդքան հետևողական եւ ջերմ վերաբերմունք ունեին։ Նախ մարդկային առաքինությունը իրանց, մարդուն մարդու տեղ դնելու այդ իրանց օշտվածությունը, հա, երկու եղբայրների մոտ էլ։ Շատ դեպքեր են եղել, որ մենք դիմել ենք տարբեր հարցերով, նրանք շատ բարեհամբույր ընդունել են մեզ, լուծել են մեր բոլոր հարցերը։ Միայն գոհունակություն պիտի հայտնեմ եւ շնորհակալություն, քանի որ եւ կոլեկտիվներին եւ անհատներին բարբերաբար օգնություններ են ցուցաբերել եւ ֆինանսական եւ ամեն տեսակի խնդիրներով նրանք աջակցում են ժողովրդի բարելավմանը։ Արայ Գրիգորյան մեր հարգարժան падգամավորն է, մեր ընտրատարածքից ընտրված եւ շատ-շատ բաներ անում քաղաքի համար։ Օգնուց արտակարգ դրսեւորումներ ունեցավ, նրա երջանկա հիշատակ հայրը շատ բանարեց իր 4 որդիներին եւ կրթության եւ դաստիարակության իրեն արժանի փոխարինող գտնելու ուղղությամբ։ Լինելով ազգային ժողովի падգամավոր մեծամասնական կարգով ընտրված, նա համարվում է որպես անմիջական մասնակից, ասենք մեր Արարատի տարածաշրջանի եւ ոչ միայն Արարատի, այլ մեր մարզի ամբողջ տարածքների համար տարբերություն չի դնում բնակչության հետ հանդիպումների, շփումների, օգնությունների, խորհրդատվությունների։ Նա մեծ արգանք է վայելում Արարատ քաղաքում, Արարատի մարզում։ Արայ Գրիգորյանը եւ ընդհանրապես Գրիգորյան եղբայրները միշտ եղել են ժողովրդի հոգսերով ապրող։ Մենք միշտ Արարատցիները եւ Արարատի տարածաշրջանի բնակչության մի զգալի մասը միշտ զգացել են իրենց օժանդակությունը, օգնությունը եւ մինչեւ падգամավոր լինելը եւ առավել եւս падգամավոր ընտրվելուց հետո շատ խելացի ծանր ընտանիքի զավակ կրտված կիրթ